Բարի երեկո, Ազատություն TV-ի ուղիղ եթերի լուրերի թողարկումն է շարունակում։ Ղարաբաղյան կարգավորման հարցում դավադրությունները բացառվում են։ Facebook-յան ուղիղ եթերի ժամանակ հայտարարել է վարչապետ Փաշինյանը հերքելով հակասությունների մասին չմարող խոսակցություններն ու պնդելով Արցախի եւ Հայաստանի իշխանությունների պատկերացումները կարգավորման վերաբերյալ նույնական են։ Մոտ 40 րոպեանոց հեռարձակման ընթացքում Փաշինյանը մի շարք հարցերի է անդրադարձել, այդ թվում պետական պահպանության ծառայության պետ Գրիգորի Հայրապետովի պաշտոնակության վարկածին։ Մասնավորապես թե Դուշանբեում նույն վերալակում հայտնված ինքնու Ալիևը դավադրություն են հյուսել, ինչը լսել է Հայրապետովը։ Արդյոք Լեռնային Ղարաբաղի բանակցություններում դինամիկա կա, Նիկոլ Փաշինյանը վստահ է, որ կա եւ շարունակվելու է։ Այս թեմային վարչապետն անդրադարձել է 2-3 օրյան Facebook-յան ուղիղ եթերում։ Մոտ 2 ամսվա դադարից հետո Փաշինյանը վերսկսել է զրույց քաղաքացու հետ շարքը, այս եթերը նվիրելով Ղարաբաղի թեմայի շուրջ եղած շահարկումներին։ Բարդ չձևակերպեմ, ձևակերպեմ դրա բնութագրումը։ Բնութագրումը հետեւյալն է, հիմա էլ թեզ են դնում շրջանառության մեջ, որ այ քանի որ կառավարությունը կամ վարչապետը ես անձամբ չեն համաձայնվում հանձնել կամ զիջումներ անել կամ կները, եթե շատ կոպիտ ասեմ, չեն համաձայնվում հողերը հանձնել, ա նշանակում է բանակցությունները մտել են փակուղի եւ ահա սկսել են մարդկանց վախեցնել պատերազմով եւ կոնկրետ այդ թեմայով կոնկրետ բյուջեներ են բաց թողնվում, քարոշչություններ են արվում եւ այսպես եւ այլն եւ այսպես շարունակ։ Ըստ վարչապետի Սա Ղարաբաղյան հարցի շուրջ շահարկումներից վերջինն է, մինչդեռ Փաշինյանը նկատում է, որ չնայած հայ-ադրբեջանական հարաբերություններում առկա մշտական վտանգին, այնուամենայնիվ վերջին 1.5 տարում սահմանին համեմատաբար ավելի հանգիստ է։ Ցավոք սրտի մենք այսօր էլ ունենում ենք զոհեր։ Սա ինչի համար եմ ասում, ցույց տալու համար, որ ընդհանրապես ոչ մեկ չի ասում, թե Ղարաբաղի հարցը կարգավորել են եւ արդեն վերջ տևական խաղաղ կարգավորում հասած է։ Բայց մյուս կողմից ես կարող եմ արձանագրել, որքան էլ դա տարօրինակ թվա, կարծում եմ, որ բանակցային գործընթացում կա դինամիկա, բանակցային գործընթացում կա բավականին հետաքրքիր դինամիկա, եւ այդ դինամիկան ես լավատես եմ, որ կշարունակվի, այդ դինամիկան կզարգանա, եւ ըստ էության ասել են, որ Աշխաբադում նույնպես զրույց ենք ունեցել Ադրբեջանի նախագահի հետ, քննարկում ենք ունեցել, եւ որոշակի դինամիկա կա, որոշակի մտնոլորտ կա, փնտրելու ձգտում, փնտրելու ցանկություն կա։ Փաշինյանը կրկին նշել է, թե որն է իր կառավարության մոտեցումը Արցախի հարցի կարգավորման գործում եւ ինչպես են իրենք վարում բանակցությունները։ Հարցի լուծման հնարավոր տարբերակը պետք է ընդունելի լինի Հայաստանի, Ղարաբաղի եւ Ադրբեջանի ժողովրդի համար, ասել է նա։ Եվ իմ հիմնական խնդիրն է բանակցային սեղանի շուրջ փնտրել եւ գտնել Հայաստանի ժողովրդի համար, հայ ժողովրդի համար ընդունելի լուծում։ Եվ երբ որ բանակցային գործընթացում կձևակերպվի մի այնպիսի լուծում, մի այնպիսի առաջարկ, որը ես կարող եմ համարել, որ ընդունելի կլինի հայ ժողովրդի համար, եւ ես այդ լուծման վերաբերյալ առաջարկը կներկայացնեմ մեր ժողովրդին, դրա շուրջ համազգային քննարկում ենք ունենանք եւ որոշումները պետք է կայացվեն համազգային ֆորմատով, ինչ որ առումով։ Շատ են հարցնում, ո՞նց է լինելու համազգային ֆորմատը։ Տարբեր տարբերակներ կան։ Եթե անհրաժեշտ լինի, ընդհանուր կարելի է նաև հարակվե անցկացնել եւ այլն եւ այդպես շարունակ։ Փաշինյանը Facebook-յան ուղիղ եթերում խոսեց եւս մեկ հարցի շուրջ, թե քրեական գործերով գործադիրը իբրև թուլացնում եւ վարկաբեկում է գեներալիտետին, բայց միթե չենք պայմանավորվել, որ Հայաստանում օրենքի առաջ բոլորը պետք է լինեն հավասար, նկատեց վարչապետը։ Քրեական գործերը բարձրագույն հրամկազմին նաեւ տոնուսի մեջ են պահում, այսօր խորհրդարան եկած պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանն է իր կարծիքը ներկայացրել, հերքելով պնդումները, թե իշխանապահությունից հետո տեղի ունեցող գեներալները դժգոհ են։
Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը վստահեցնում է, գեներալիտետի շրջանում մտահոգություններ չկան։ Ինչ վերաբերում է որոշ գեներալների դեմ հարուցված քրեական գործերին, ապա Տոնոյանի փոխանցմամբ դա մտահոգում է, բայց միևնույն ժամանակ բարձրագույն հրամանատարական կազմին տոնուսի մեջ է պահում։ Փաշինյանը երեկ անդրադարձավ այն խոսակցություններին, որ ինքը թուլացնում է, վարկաբեկում է գեներալիտետին, հաշվի առնելով այն քրեական գործերը, որ տարբեր գեներալներին ներկայացան։ Ինձ թվում է որոշ ինչ-որ խոհանոցային խոսակցություններ, որոնք որ կուտակվում են եւ հասնում են վարչապետին, իր մոտ տպավորություն է ստեղծվում, որ ինչ-որ գեներալից հետի մոտ կա դժգոհություն։ Սի բան կարող է կան գեներալներ, որոնց մոտ կա այդ մտահոգությունները, կարող է, բայց այն ինչ որ արվել է այս վերջի տարին, այս 1.5 տարվա մեջ, ես չեմ կարծում, որ գեներալից հետի մոտ պետք է դժգոհություն առաջանա։ Իհարկե դա մտահոգում է, բայց ես կարծում եմ, որ դա նաև որոշակի մեր այսպես ասած բարձրագույն հրամանատարական կազմի տոնուսի մեջ է պահում։ Նախարար Նիկոլ Փաշինյանը երեկ Facebook-յան իր ուղիղի միացման ընթացքում ասաց, որ առաջին անգամ է, որ 1.5 տարվա ընթացքում այդքան կարճ ժամանակատվածում այդ չափ բարեփոխումներ են տեղի ունենում զինված ուժերում։ Դուք նախկինում էր փոխնախարարի պաշտոնն եք զբաղեցրել, իսկապես համեմատության մեջ այդպիսի տեղաշարժ արագությունները մեծացել են, արագությունները շատ մեծ են հիմա այս պահին բոլոր, եւ կենցաղային ապահովման զինծառայողների եւ նյութատեխնիկական ապահովման սպառազինության ապահովման պայմանավորված, ինչու չկար այդ արագությունը բարձր տրամադրվածությամբ։ Չէ, տես բան չկա, նախկինում են եղել գործընթացներ, վարչապետը խոսել է կարճ ժամանակահատվածի համար, որը որ իրականում կարճ ժամանակահատվածում բավականին մեծ փոփոխություններ են կատարվել, բայց այնպես չի, որ զինված ուժերը չեն դոփել տեղում։ 2020-ի բյուջեի նախագծի քննարկման շրջանակներում խորհրդարան եկած պաշտպանության նախարարին նաև հարցրեցինք, արդյոք կհամաձայնի պատասխանել ապրիլյան պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի հարցերին։ Հիշեցնենք, Դավիթ Տոնոյանը 2016-ի ապրիլին զբաղեցնում էր պաշտպանության նախարարի առաջին տեղակալի պաշտոնը։ Տոնոյանն ասաց, որ որևէ խնդիր չի տեսնում եւ հրավերի դեպքում կմասնակցի խորհրդարանական քննիչ հանձնաժողովի նիստին։ Միևնույն ժամանակ ընդգծեց, պաշտպանության նախարարության համար պարզ է, թե ինչ է տեղի ունեցել քարորյա պատերազմի ընթացքում։ Ես մեկ անգամ եւս կրկնում եմ, որ բոլոր ասեկոսները եւ բանսարկությունները, որոնք որ գոյություն ունեն եւ անհասկացողության հասարակության մեջ, որոնք որ կապված են ապրիլյան գործողությունների հետ կապված, դրանք կփառատվեն։ Ես չեմ կարող ասել հանձնաժողովը ինչ կվերանայի, բայց այն ինչ որ կկատարվի, արդյունքը ես ակնկալում եմ դրական, որը որ ավարտ կտա այդ բոլոր խոսակցությունները։ Իմ համար պարզ է, որ դա եղել են դավադիր գործողություններ հակառակորդի կողմից։ Հայկական կողմից եղել են թերացումներ, որոնք որ վերլուծվել են եւ մենք դրա վերաբերյալ քաջատեղյակ ենք։ Սահմանադրական դատարանի դատավոր Վահե Գրիգորյանի կարծիքով բարձր դատարանի լեգիտիմության խնդրի լավագույն լուծումը նոր դատավորների ընտրությունը կլիներ։ Ներկայիս կազմով պայմանավորված սահմանադրական դատարանի ճգնաժամի մասին Գրիգորյանը խոսում է ամիսներ շարունակ, Ալյուինա Գյուլումյանը, որին Վահե Գրիգորյանը սահմանադրական դատարանի դատավոր չի համարում, հակադարձել է. Թափուր տեղեր չկան։ Սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված ճգնաժամի լավագույն լուծումը բարձր դատարանի դատավոր Վահե Գրիգորյանը համարում է նոր դատավորների ընտրությունը։ Ազատության հետ զրույցում Գրիգորյանը որպես դրան հասնելու ուղի առանձնացրեց սահմանադրական փոփոխությունները։ Իմ խորին համոզմամբ 2015 թվականի դեկտեմբերի հանրակրկվելով ընդունված սահմանադրությամբ նախատեսված սահմանադրական դատարանի թե սահմանադրականության, թե կազմի սահմանադրականության, թե դեմոկրատական լեգիտիմության խնդիրների վերացման լավագույն ճանապարհը նոր դատավորների ընտրությունն այդ դատանում, որ ամենևին չի բացառում եղած դատական անդամների կազմից առաջադրումներ կատարելու, եթե նման ցանկություններ կունենան, ես այդ մասին բաց խոսել եմ։
դրանով ամբողջությամբ խնդիրը լուծված կլինի։ Սահմանադրական դատարանն ունի 9 անդամ։ Վահե Գրիգորյանն ու դատավոր Արման Դիլանյանն ընտրվել են 2015-ի, մյուսները 2005-ի սահմանադրությամբ։ Հունիսի 18-ին ազգային ժողովը Գրիգորյանին ընտրեց սահմանադրական դատարանի դատավոր, եւ 2 օր անց երթվելիս հենց խորհրդարանական ամբիոնից Գրիգորյանը հայտարարեց, թե սահմանադրական դատարան է գնում սահմանադրական դատարանի նախագահի լիազորություններով։ Գրիգորյանը պարզաբանել էր, որ սահմանադրական դատարանի կազմում այս պահին դատավորի կարգավիճակ ունեն միայն ինքն ու Արման Դիլանյանը, իսկ մյուսները, այդ թվում եւ սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թոմասյանը, որ ընտրվել են 5 սահմանադրությամբ, անդամներ են եւ դատավորի լիազորություններ չունեն եւ չպետք է շարունակեն պաշտոնավարել։ Ի վերջո, ճգնաժամի լուծման գլխավոր դերակատարը խորհրդարանն է, պնդում է Գրիգորյանը։ Խորհրդարանի նախաձեռնությունը, սակայն, անցած ամիս ձախողվեց։ Պատգամավորները դիմել էին բարձր դատարան, խնդրելով կասեցնել սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թոմասյանի լիազորությունները, բայց ՍԴ-ն, որի անդամների մեծ մասը նախորդ իշխանության կողմից են ընտրվել, մերժել էր դիմումն անգամ վարույթ ընդունել։ Բարձր դատարանի շուրջ ստեղծված իրավիճակի մասին Վահե Գրիգորյանի գնահատականների հետ համաձայն չէ նրա գործընկեր Ալվինա Գյուլումյանը։ 2014 թվականին սահմանադրական դատարանի անդամ ընտրված Գյուլումյանը շեշտում է. Սահմանադրական դատարանը մեզ պահին թափուր տեղեր չկան։ ՀԱՊԿ-ի անդամ պետությունների կողմից Ադրբեջանին զինամթերքի վաճառքը լուրջ խնդիր համարող պաշտպանության նախկին նախարար Վաղար Շաքարությունյանը պաշտոնական Երևանից ակնկալում է կոնկրետ քայլեր՝ հասնել նրան, որ անդամները զենք մատակարարելով չխախտեն Ղարաբաղյան հակամարտության գոտու բալանսը։ Վաղը Երևանում կանցկացվի ՀԱՊԿ խորհրդարանական վեհաժողովը, նախորդային փորձագիտական ու դիվանագիտական շրջանակները քննարկել են կազմակերպության դերը տարածաշրջանում նային անվտանգության ապահովման հարցում։ ՀԱՊԿ անդամ պետությունների կողմից Ադրբեջանին զինամթերք վաճառելը լուրջ խնդիր է, նման կարծիք ունի պաշտպանության նախկին նախարար Վաղար Շաքարությունյանը, որն այսօր մասնակցում էր ՀԱՊԿ-ի դերը տարածաշրջանային անվտանգության ապահովման մեջ թեմայով կլոր սեղանին։ Երբ որ մենք խոսում ենք ՀԱՊԿ կոլեկտիվ անվտանգություն, մենք պետք է հասկանանք, որ այդ հիմքում դրված է մի օրենք, որ սպառնալիքը մեր պետության համար, դա սպառնալիքը բոլոր պետությունների համար, եւ պետությունները չպիտի գործեն եւ անեն քայլեր, որը ուղված կլինի որը մեր պետության ռազմական անվտանգության դեմ։ Զենք վաճառելը դա գործում այդ դրամաբանության մեջ, բայց այդտեղ նյուանսներ կան, որը պետք է հաշվի առնես, ասենք թե մի պարագայում դա ապահովում է բալանսը, մյուս պարագայում հակառակը խախտում է այդ բալանսը։ Պաշտպանության նախկին նախարարի կարծիքով այդ մասին պետք է բարձրաձայնվի ու լուծում գտնվի այդ հարցին։ Ըստ Հարությունյանի, պաշտոնական Երևանը պետք է հասնի նրան, որ ՀԱՊԿ անդամ պետությունները զենք մատակարարելով չխախտեն այն բալանսը, որն առկա է Ղարաբաղյան հակամարտության գոտում։ Հայաստանում ՌԴ դեսպան Սերգեյ Կոպիրկինն ափսոսանք է հայտնում, որ Հայաստանում ՀԱՊԿ գործունեության մասին նաև բացասաբար է խոսվում։ Բոլորս հիշում ենք, թե ինչպիսի ակտիվությամբ էր քննարկվում ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի շուրջ ստեղծված հարցը։ Կազմակերպության շրջանակում խնդիրներ են առաջանում համերաշխության հետ կապված, այդ թվում նաև Ադրբեջանի հետ հարաբերությունների համատեքստում։ Այդ հարցերը անխոս շատ կարևոր են եւ պահանջում են ուշադրություն, քննարկում։ Այդ քննարկումների, բանավեճերի ու մեկնաբանությունների հետևում երբեմն չի երևում ՀԱՊԿ-ի առանցքային գործունեությունը, որն իրականացվում է ամեն օր։ Քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանի խոսքով ակնհայտ է, որ ՀԱՊԿ-ն թերանում է Հայաստանի մասով ու դա նորություն չէ։ Հարցն այլ է. Հայաստանը կարող է հասնել այնպիսի իրավիճակի, որ ՀԱՊԿ-ն իր գործառույթն իրականացնի։ Խիստ հասկացում եմ, որ բլոկային առումով ՀԱՊԿ-ը տեսանելի ապագայում առնվազն Հայաստանի հանդեպ կլինի այդպիսին, ինչպիսին մենք պատկերացնում ենք, ինչպիսին պետք է լինի դաշնակցային բլոկը։ Բայց իհարկե կա աշխատելու այդ ուղղությամբ Հայաստանի աշխատելու անհրաժեշտություն, այդ խնդիրը Հայաստանի համար կարող է տալ աշխատելու հնարավորություն, ՀԱՊԿ անդամ պետությունների առաջ հարցեր դնելու հնարավորություն, եւ ստեղ իհարկե մենք պետք է փորձենք զուտ արդեն մեր անմիջապես մեր պետական շահից ելնելով խնդիրներ ու հարցադրումներ լուծել։ Այժմ էլ անդրադառնանք այս տարվա հուլիսին Լեռնային Ղարաբաղի Հադրութի զորամասում մահացած Վոլոդիա Գալոյանի գործին։
Վալոդյա Գալոյանի գլխի վերքային խողովակները մի քանիսն են, այսինքն չէր կարող անձը ուղղակի հրազանային վնասված իր գլխի շրջանում մի քանի անգամ պատճառել, որի հետևանքով իր վրա մահ առաջացներ։ Եվ շատ կարևոր է, որ 2-3 օրվա վաղեմության վնասվածքներ ունի։ Ինքը դա խոսում է այն մասին, որ գտնվելով դիրքում նա խնդիրներ է ունեցել։ Եվ խոսել է միանշանակ հասցրել է մահվանից առաջ հեռախոսային զրույց ունենալ, որի ընթացքում տեղեկացրել է, որ խնդիր ունի դիրքի ավակի հետ և օգնություն է կանչել ըստ էության։ Այսինքն, եթե անձը օգնության է կանչում նշելով, որ խնդիրներ ունի, միանշանակ չէր կարող ինքնասպանություն գործել, նա կարող էր սպանվել։ Նաև միջազգային նորություններին ծանոթացնենք տեսաշարով։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը կոչ է անում գաղտնազերծել հատուկ ծառայությունների այն աշխատակցի անունը, որի պաշտոնական դիմումի համաձայն մեկնարկել է Միացյալ Նահանգների նախագահի իմպիչմենտի գործընթացն։ Այս մասին Թրամփը հայտարարեց Սպիտակ տանը հավատարմագրված լրագրողների հետ զրույցում։ Այս ամենը խաբեություն է և այդ տեղեկատվությունը հաղորդած անձը պետք է բացահայտվի, քանի որ նրա տրամադրած տեղեկությունները կեղծ էին, հայտարարում էր Դոնալդ Թրամփը, պնդելով, որ հատուկ ծառայությունների այդ աշխատակիցը մեջբերում ծայրահեղական է և Օբամայի մարդն է։ Ամերիկյան մամուլի տեղեկություններով Միացյալ Նահանգների և Ուկրաինայի նախագահների հուլիսի 25-ին կայացած հեռախոսազրույցի մանրամասները հաղորդած անձը կենտրոնական հետախուզական վարչության աշխատակիցը, ըստ New York Times-ի, նա համաձայնել է Թրամփի պաշտոնական անկության հիմքերը ուսումնասիրող կոնգրեսական հանձնաժողովների անդամների հարցերին գրավոր պատասխանել։ Միացյալ Նահանգների հետ բանակցությունների վրա սահմանված արգելքը շարունակելու է ուժի մեջ մնալ, նախորդին Թեհրանում հնչեցրած ելույթում հայտարարել է Իրանի գերագույն հոգևոր առաջնորդ Ալի Խամենեին։ Նրա խոսքով, բացառելով Վաշինգտոնի հետ բանակցություններն, Իրանը արգելափակում է ամերիկյան ազդեցության ներթափանցումը երկրի տարածք։ Բացի այդ, ըստ Խամենեի, միամիտ են այն մարդիկ, որ կարծում են, թե Միացյալ Նահանգների հետ բանակցելով կարելի է հասնել պատժամիջոցների վերացմանը։ Ամերիկացիները և Հյուսիսային Կորեան բանակցում էին, և ինչ, որն է արդյունքը։ Ամերիկացիները նույնիսկ պատժամիջոցների մի աննշան մասը չվերացրեցին։ Նրանք որևէ զիջման չեն գրում։ Ամերիկացիները պարզապես քեզ ստիպում են հրաժարվել սկզբունքներից, որպեսզի ցույց տան աշխարհին, որ Իրանը ծնկի են բերել և որ իրենց այսպես կոչված առավելագույն ճնշման քաղաքականությունն արդյունավետ է, հայտարարում էր Խամենեին։ Սարանի ժողովուրդի իսլամի مذاکره کنه و اینو جمهوری اسلامی امتناع میکنه این برای آمریکا خیلی سخته Բողոքի գործողություններն Իրաքում շարունակվում են, անցած գիշեր ցուցարարները հարձակում են գործել Շիաների սրբավայր համարվող Կարբալա քաղաքում գործող Իրանի հյուպատոսության վրա։ Բողոքի գործողությունների մասնակիցները պնդում են, որ Իրաքի կոռումպացված կառավարությունը վայելում է Իրանի աջակցությունը, բացի այդ ցուցարարների դեմ առավել դաժան գործողությունները ձեռնարկվում են հենց Թեհրանի աջակցությունը վայելող աշխարհազորային ջոկատների կողմից։ Մենք եկել ենք այստեղ, որպեսզի իջեցնենք Իրանի դրոշը և փոխարենը բարձրացնենք Իրաքինը։ Իրանցիները և նրանց հետ կապված իրաքյան կուսակցությունները վնասում են մեր ժողովրդին։ Մենք թույլ չենք տա, որ որևէ իրանցի մնա Կարբալայում։ Ռոյտերսի թղթակցի հետ զրույցում հայտարարում էր ցույցի մասնակիցներից մեկը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը ժամանել է երկրի հարավարևելքում գտնվող Շանլեուրֆա քաղաք, այստեղ գտնվող հատուկ հրամանատարական կետից նա հետևել է Սիրիայում ընթացող խաղաղության ակունք գործողության ընթացքին։ Այսի ժամանակ Էրդողանին ուղեկցում էին կառավարության ուժային բլոկի նախարարները, մասնավորապես պաշտպանության նախարար Հուլուսի Ակարը և ներքին գործերի նախարար Սուլեյման Սոյլուն։ Հետևեք Ազատություն TV-ի աշխատանքին, դուրերի հաջորդ թողարկումը 20:00-ին է, կհանդիպենք։